Sireli hayortiner, ansiyali yev abakayi khachmerugin gantatsenk. Darim yevs jampetsink, darim yevs mer gyanken heratsav. Menk ինչպես բողոս արաքյալ գսե եպեսացիներուն ուղված իր նամակի մեջ երրորդ գլխուն 13-րդ համարի մեջ աշխատինք անցյալը մորնալ նայինք քալիքին վաղվան աբակային Արաքյալը գբատկամե որ անցյալի մեջ չսահմանապակվինք, անցյալի մեջ չմնանք, այլ ներգան ապրինք վաղվան նայելով, քալիքին նայելով, վերանորոգված, զորացած, նոր հույսով, առավել հավատքով ամրացած. Ինչ կնշանակե անցյալը մորնալ, անցյալը մորնալ չի նշանակեր անդարբեր լալ անցյալի նկատմամբ, այլ անցյալը մորնալ կնշանակե անցյալեն թաս քաղել, որպեսի գարենանք սրպակրված, վերանորոգված գյանք ապրիլ, այս է պատկամ առաքյալին, առաքյալին պատկամն է, որ ժամանակը մեր ցերկն է, օգտագործենք, արժևորենք, իմաստավորենք. Նոր դարվա այս օրերը առիթը գուտան մեզի մտածելու, հաշվի արդարի նստելու, թե անցնող դարի ինչպիսի դարիմը եղավ, անհատական, հավաքական, ընկերային, թե մեծ ընտանիքի, ազգի, հայրենիքի եկեղեցվոք յամքեններս։ Ընդհանրապես, ողջ մարդկության համար 2020 թվականը այնպիսի դարիմը եղավ, անդամալուծեց մեր կյանքը, փոխեց մեր կյանքը և մեր Գյանքը նոր հունի մեջ մտավ, նոր ցևեր որոնեցինք, նոր միջոցառումներ կազմակերպեցինք, հերագագարքով, թիմադեդրի միջոցով, նույնիսկ մեր եկեղեցական աղոտներն ու արարողությունները այդ ճամփով հրամցուցինք. Դագավին համաջարագեն անդին հայկական գյանքեն ներս, լիպանանյան տնտեսական տակնաբը, լիպանանի պայթումը եգան տակտապները ստեղծելու և դագավին չեր պավեր այս բոլորին վրա ավելցավ մահու գենաց, մեզի բարդատրված Արցախյան պայքարը, այս բոլորին թիմած մենք որպես ազգային առաջնորդարան, որպես եկեղեցիներ և համայնքներ փորձեցինք ցերկ երկարել, փորձեցինք լիպանանյան տակնաբի մեջ եղող մեր քույրերուն և եղբայրներուն ցերկ երկարել, աղոտկով և կորցնապես, համաջարագի ստեղծած այս պայմաններու և հնարավորություներու լույսինդակ մենք փորձեցինք հոգևորականաց ստասով և ժողովականության մեր բոլոր եկեղեցիներով մեր ժողովուրդի հոգևոր գարիկներուն քոհացում դալ, աղոտկով հույսներ շնչել, զորավիկ կանգնել և մեր ժողովուրդը առաջնորդել դեպի բարին,
Արցախյան բարդատրված պատերազմի օրերում մեր գեղեցիներով եւ մեր ժողովականությամբ մենք ծեր կերգարեցինք զորավի կլալու ամենօրյա աղոթներ կատարեցինք մեր գեղեցիներն ներս մեր երդասարտության եւ ժողովրդի գողքին եղան փողոքի արդայություններով եւ ցույցերով ինաբաստ եւ իխնդիր Արցախի մեր ժողովրդի եւ Արցախի մեր հողի պահպանման բայց ականատես եղանք նաեւ անգնահատարցային թեփկերու պատահարներու տակնապներու դժվարություններու եւ մանավանդ այն ինչ որ ստորակրվեցավ հայրենի այսօրվա իշխանության կողմէ հանցնելու տարածներ գորուսներ ունեցանք 5000-ը հավելի զինվորներ առավել հաշմանդամներ անդուններ սկավորներ եւ այս բոլորին դիմաց ազգային առաջնորդարանը հասավ Հայաստան եւ անդուն դժվարության մատնված Արցախի մեր քույրերուն եւ եղբայրներուն մեր զինվորներուն դանիկներուն նահատակներուն դանիկներուն երեխաներուն ծեր կերգարեց մարդասիրական օժանդակություն կատարեց այս բոլորը մեզի ուժ տվին մեզ զորացուցին եւ մեզ պատկամեցին որ գարելի չէ ժամանակները փոխել գարելի չէ այսօրվան եղած վիճակը փոխել մեզի երկու ընդրություն կա մեր առջև երկու ընդրություն գոյություն ունի կամ ողբալ եւ սկալ դացությունը այսօրվա միայն այդ մասին խոսիլ այդ դժվարություններու եւ տակնապներու մասին խոսիլ ցախողություններու եւ բարդություններու մասին խոսիլ եւ կամ իրաբաշտ մոտեցումով տեսնել իրականությունը չընդջվիլ չհուսահատիլ չդգարանալ ընդհակառակը գարենալ հաղթահարել առավել հավատքով առավել հույսով միասնական գեցվածքով միասնական ճիկով այս բոլորին համար ամենակարևորը մեր անհատական եսը հերու բահել եւ առաջնահերթ նկատել հավաքական եսը հայրենիքի եսը մեր արժեքներու եւ սրբություններու եսը որբեսի անոնց դերը մնանք անոնց դերը ըլլանք եւ պահպանենք պաշտպանենք եւ առավել մեր ժողովուրդը թեպի խաղաղ նավահանգիստ առաջնորդենք հետևաբար սիրելի հայորդիներ նորդարին առավել պատկամ ունի մեզ մեր յուրականչուրին դալու նախ ժամանակը մեր ցերկն է իմաստավորենք եւ արժեւորենք ժամանակը մեր ցերկն է չվատնենք ժամանակը այլ ընդհակառակը մեր հայացքը դարձնենք դեպի Բեթլեհեմ այն դունը այն հացի դունը ուր սիրո ճարակայթումը գդարվեցավ ողջ աշխարհին մեզ մեր յուրականչուրին աստված սիրո ճարակայթումը գդարեց իր կյանքով իր խոնարհությամբ իր մարտերացումով մեր բոլորի կյանքեն ներս նայինք նայինք Բեթլեհեմին այնպես ինչպես նյութական հացը կարևոր է մեր ֆիզիկական քոյությունը պահելու նույնքան եւ ավելի առավել կարևոր է
հոգևոր հացը, Քրիստոս չանդեսեց նյութական հացը, հրաշկադարեց 5000-ի, առաքյալներու ճամփով մեզի սորվեցուց աղոթել, ըզհաց մեր հանապազորդ դու մեզ այսօր, բայց նաև շեշտեց, որ ես եմ կյանքի հացը, ինձ եկեք բոլորդ և ճաշակեցեք այդ հացը սիրո հացն է, այդ հացը համերաշխության հացն է, այդ հացը հավատքի հացն է, խաղաղության, միասնության, միագամկեցվածքի, որում պետք ունի յուրաքանչյուր հավատացյալ, յուրաքանչյուր քրիստոնյա և այս պարակային յուրաքանչյուր հայ քրիստոնյա։ Այս է պատգամը իմ մեր ժողովրդի զավակներում, մենք մեր հայացքը դարձնենք դեպի Հիսուս, դեպի Բեթլեհեմ, դեպի Քրիստոս, սերը փոխադրելու մեր կյանքի մեջ, փոխադարձ հարգանքը փոխադրելու մեր կյանքի մեջ և աստվածային հացի բապագով, ծարավով, քաղցությամբ մենք ճաշակենք աստվածային ճշմարիտ խոսքերը, որոնք մեզի ուժ կտան, մեզ կզորացնեն անհատապես հավաքապար և ազգովին։ Այս գիտակցությամբ կողջունեմ ձեզ և կմաղթեմ, որ մեր ազգը, մեր հայրենիքը, մեր եկեղեցին այս սիրով կալեն հաղթանակներ ապահովելու, կալեն առանց վարանելու, կալեն հաղթական երթով։ Այս է ոգին հայության, այս է ճանապարհը հայության, այս է ճանապարհը հայության հավերժության։ Շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ, ամեն։